14, զեկուցել Ծիծեռնակաբերդի խճուղու փլուզված հատվածի վերականգնման աշխատանքների ընթացքի մասին։ Հարգելի պարոն քաղաքապետ, տեղեկացնում եմ ձեզ, որ Ծիծեռնակաբերդի խճուղու փլուզված հատվածի վերակառուցման աշխատանքները փաստացի ավարտված են, բայց կխնդրեմ այդ պատնեշները դեռ ժամանակավոր թողենք, պարոն քաղաքապետ, քանի դեռ քննարկվում է այդ երկրորդ փուլի աշխատանքները և նույնիսկ ճանապարհի լայնացման աշխատանքները։ Շնորհակալ եմ, պարոն Ղուկասյան։ Ես ոնց հասկանում եմ, այսինքն ռիսկը ոչ միայն այդ փլուզված հատվածում է, այլ նաև հարակից հատվածներում այդ ռիսկը կա, և որպեսզի չունենանք հնարավոր փլուզում, նաև ամրացման աշխատանքներ պետք է արվեն հարակից հատվածներում, Այո, պարոն որոնք որ դեռ փլուզված չեն, բայց այդ վտանգը ունեն։ Եվ հետևապես նաև պետք է խնդրեմ հասկանալ որոշակի ժամանակացույց այդ գործողությունների, որպեսզի նաև պլանավորենք, հասկանանք։ Ավարտված են առաջին փուլի աշխատանքները, այն հատվածը, որը փլուզված էր, վերականգնված է, ճիշտ եմ հասկանում։ Այո, պարոն։ Հիմա այս երկրորդ փուլի մասով պետք է հաջորդիվ խնդրեմ որոշակի ժամանակացույց տրամադրել մեր Շատ լավ։ գործընկերներին։ Հաջորդ։ Երևանի կառուցապատման ներդրումային